Բարի լույս, սիրելի ազգակիցներ, վարդանանք զրուցահանդես հանդես ողջունում եմ ձեզ։ Սիրելիներ, որքան ես գիտեմ, իմ հաշվարկով գոնե պիտի որ այս հաղորդում այդտեղ հրարձակվի հունվարի 5-ին, շաբաթ օրը։ Ուստի թույլ տվեք շնորհավոր եմ ձեզ նոր տարվա և Սուրբ Ծննդյան արդիվ, շնորհավոր նոր տարի և Սուրբ Ծնունդ, իմ մաղթանքները լավագույն, մաղթանքները ձեզ, սիրելիներ, թող Աստծո ձեռքը անպակաս լինի բոլորիդ օջախներից, ձեր զավակների գլխից, թող Աստված այնպես տնօրինի մեր ազգի ճակատագիրը, որ ի վերջո կատարելով հանդերձ բոլորիս անհատական երազանքները և ձգտումները, դա բերի համախմբվածության դարձյալ, թող լինեն միևնույնը նման գոնե այդ ձգտումները, որ ի վերջո մենք կարողանանք մի օր մեր հարազատ այս հայրենի պապենական հողի վրա ազգովի, ինչպես ասում էր մեր կաթողիկոսը, Քրիստոսի երկրորդ գալստյան լեռան ստորոտին, լեռան փեշերին փռված մեր հայրենիքում տոնելու նոր տարին և Սուրբ Ծնունդը մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի։ Շատ լավ, սիրելիներ, ուրեմն քանի որ վաղը մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի հայտնության տարեդարձն է դարձյալ, ուրեմն ես որոշեցի, որ ընդհատեմ մեր ուրեմն շարքը, հաղորդաշարը, որը Բարձրագույն ուսումնական հաստատությունների դեկանների և ռեկտորների հետ էր մեր սրույցը, մենք կընդհատենք դա և կշարունակենք մի երկու հաղորդում հետո դարձյալ, որից հետո կանցնենք ուսանողներին և հետո թերևս կուսակցություններին և ազգային ժողովի պատգամավորներին, էրին և այլն։ Բայց առայժմ, ուրեմն եկեք այս գեղեցիկ օրը, խոսենք այս մեծ այս հրաշալի տոնի արդիվ մեր հյուրի հետ, որին ես հրավիրել եմ, քանի որ երկար մտածելուց հետո, թե ում պիտի հրավիրեմ, կանգնեցի ուրեմն այս ընտրության վրա, քանի որ մարդը իսկապես հրաշալի հոգևորական է, հայ մարդ, ողնուծուցով հայ, և իմ շատ սիրելի անձանցից մեկը, ներկայացնեմ ձեզ, Մեսրոպ արքեպիսկոպոս Աշճյան, հայրը Ներսես Աշճյան, մայրը Մարթա Աշճյան, բնիկ կիլիկիացի է, ծնվել է Լիբանանում 1941-ին, նախնական կրթությունը Բեյրութի Սուրբ Նշան ազգային վարժարան, ապա Անտիլիասի դպրևանք, 1961-ին ձեռնադրվել է վարդապետ, ուսումը շարունակել է Շվեյցարիայում Էկյումենիկ ինստիտուտ և Միացյալ Նահանգներում Պրինստոնի համալսարանի աստվածաբանական ֆակուլտետ, 1973-ին հասել է դոկտորի գիտական աստիճանի, 1973-ից 77 թվականները Իրանի Իսպահանի թեմի հոգևոր առաջնորդներ, 1977-ից 98 թվականները Հյուսիսային Ամերիկայի և Կանադայի Կիլիկյան թեմի հոգևոր առաջնորդ, 1995-ից 2000 թվականները Հայաստանում քրիստոնեության պետականորեն ընդունման 1700-ամյա Հոբելյանի եկեղեցական հանձնաժողովի վարիչ կարտուղար։ Ներկայումս շարունակում է ծառայել Հայաստանում, կատարելով բարեսիրական, հրատարակչական և այլ աշխատանքներ։ Ինչպես ասացի, բնիկ կիլիկյացի է Սրպազանը, և ինձ շատ է տարգրեց մի անգամից այս նկարը, Արայիկ ջան, թե կարող ես ցույց տուր նկարը ֆոնին վերևում, սա ուրեմն Անին է, Անի քաղաքն է, և հետարքել է, որ Կորիկոսը չի, ինչու Կորիկոսը չի կամ Սիսը չի, այլ Անին է այստեղ, Սրպազան, ինձ ամջապես այդ հարց առաջացավ։ Շատ բնական է, բնական է, հայրս Ադանայի ծնած է, ես Բեյրութ ծնած եմ, բայց հայ եմ և ամբողջ Հայաստանը իմն է, և Անին հայոց չիքեր մայրակաղաք է, Ադամանդն է, այնպես որ շատ օրինաչապ եք, որ դանաց մեջ ունենով Անի գենտանի պատկեր, ոչ թե արվերակները, ոչ թե Անի քաղաք նստեր գուլա, այլ ինչպես երեցենք 1045 թվականին, այդ է այս Անի, ապրող, շնչող, մարդասում, լեցուն, 1001 եկեցին եմ Անի։ Նախ մեր այս տոնակատարությունների արդի մի երկու խոսք ասենք, Սրպազան, չեմ կարծում շատ արժե ծանրանալ, բայց տերևս իմ տպավորությունը, արվեց շատ է տարգիր բաներ արվեցին, ճող-ճող բաներ արվեցին, մի քիչ երևի ավելի ճող, կան մեր էությունն է տերևս, մեր ժողորդ մեր կա զրույցներ այդպիսի խոսակցություններ, նույնպես վերաբերյալ ասենք Գրիգոր Զավուրիչ եկեղեցու և այլն, որ կարծես թե հայոց ճարտարապետության ավանդիտները մի քիչ խախտված են այդտեղ, այսինքն ավելի շատ ճոխությունն է, քան այդ սեղմությունը, հայոց ճարտարապետության խստությունը և այլն, կամ ասենք տոնակատարությունների մեջը
մարդիկ ասում են թերևս ավելի արժեք մարդկանց հոգիներին գնալ, այլ ոչ թե արտաքին փայլին, եւ մանավանդ որ աշատեր խոսակցում, խոսում, ժարգվում, տուրիստների պարագան, զբոսաշրջիկների 100,000 պիտի գա, չեմ գիտեն ինչքան պիտի գան, եւ այլն, կարծես թե մի հատ տնտեսական բնույթ էլ էր ստացել այդ ամեն ինչը, բայց ի վերջո ինչ արվեց մարդկանց հոգիներին մոտենալու համար, սա հետաքրքիր է ինձ, կամ արվեց արդյոք, կամ ինչպես դուք մեջն էիք եւ գիտեք, եւ ձեր գնահատական ընդհանրապես այս տոնակատարությունների վերաբերյալ։ Եթե անգերձելանք, եւ պետք է անգերձելանք, ասեմ, որ լրիվ կող չեմ եղած են, որովհետեւ 95 թվականին, երբ որ 20 աշխատանքներում 1700-ամյակը նշելու և 2005 թվականին, դարբեր ձևով ճամպայել ենք, ծրագիրներ մշակվեցան, հսկա, միգա մյուսակերատա, կերանցան ծոխայտակինը և այլն, բայց այդ բոլորին նպատակը ի վերջո մարդուս մեջ հոգեկան շարժ բերելն էր, վերստին մկրտության, նոր մկրտության գաղափարը գալ, որ 2001 թվականին հայոց մկրտության 1701-ին մեր ժողովուրդը վերստին մկրտվեր, այսինքն այլևս չսեինք առաջին քրիստոնյա պետությունն ընկերը ինչ, այլ մեր մեջ հոգեպողություն լար, մեր ժողովրդի մեջ այդ ներքին փոփոխությունը ստեղծվեր, եւ մենք նոր հայ, նոր քրիստոնյա կերպով մոտենայինք, նպատակ այդ էր, բայց ինչպես ասիք, տնտեսական բաներ եղան, տուրիստներու խոսքի մասին խոսվեցավ, 150,000 տուրիստ եկա, ամեն մեկը 1,000 դոլար մի ծախսե, բյուջեի բաց մի կոչենք, եւ այլն, այս տեսակ խոսքեր տկարացուցին պատկամը 1700-ին, քեղեցիկ ցերնակներ եղան, օրինակ երիտասարդության ուխտակնացությունը, 1,000 հոգի ուխտ կոնսերտը, 2,300 հոգի մկրտությունը, մերոնորդնեկը, մայրդաճարի օծումը, օդար հոգևոր բեդերու այցելությունը, ի վերջո շատ մեն եկեցիներու բեդեր, 26 եկեցիներու բեդեր եկան եւ Հայաստան այցելեցին, իրենց հարկանքը մատուցանելու համար առաջին քրիստոնյա պետություն Հայաստանին եւ հայոց եկեցին, Հռոմի բաբի եկավ, դիեզերական պատրիարքի եկավ, ասում ուրեմն բոլորը որոշ չափով այսպես լուսարձակի դակտրին մեր քրիստոնյություն, բայց հարց մի դաս, մենք հիմա քիչ մավելի քրիստոնյա ենք, քան 2000 թվականին, կամ 1951-ին, կամ 1920-ին, ադիգա չեմ գնալ պատասխանել, որտև ես վստահ չեմ, որ մենք կրցանք այդ ներքին հոգեկան շարժը ապահովել, եւ ադիգա ինձ կդխրեցնի, մի կողմ են հաստատել գուտապամը, որ եկեցի մի շինելը ավելի հեշտ է, քան դե մեկ հոգի շահիլը, չեն կգնա շինել, մարդ կառուցելը շատ ավելի դժվար եւ շատ ավելի խրում է։ Մանավանդ որ գիտեք ինչ, բազան, մեր ազգի մեջ նստած է քրիստոնեությունը, արմատացած մեջը կա, ներքևը տակը, գենի մեջ կա, կարծես թե մեծ ճիկ չի պահանջվում հանելու ընդդեմից դա, բարձրացնելու, բայց կարծես թե այդ ճիկն էլ չի հաջողում, սա ինձ զարմացնում է արդյոք, եւ թվում է ինձ, թե ես միշտ երազել եմ, որ հայությունը պետք է լինի դարձյալ նույն 21-րդ դարի, այսինքն պիտի առավելագույնս մաքուրը մնա այս ապականված աշխարում, ավելի հարազատ եւ հավատարիմ իր սկզբունքներին քրիստոնեական, մանավանդ որ այդ քրիստոնեական սկզբունքները նրա մեջ կային, ինչպես հաճախ ասել եմ, դեռևս Քրիստոսի գալուց առաջ, եւ դա էր պատճառը դեռևս, որ Քրիստոսի գալուստը այդպես ընդունվեց հայության կողմից, առաջինը գոնե ընդունվեց հայության կողմից, այսպես են ասում պետականորեն, թեև ես կարծում եմ առաջին դարից է սկսում այդ շրջանը, եւ մեկ հիշերվա մեջ չէր, որ պիտի հայ քրիստոնյա դառնար 1700 տարի առաջ, այսինքն առաքյալներով սկսվեց հայոց քրիստոնեության ընդունման շրջանը, 300 տարի չափ ընթացքն էր քրիստոնեացումը, պրոցես մներ, առաքյալներ եկան, կարոզեցին, նահատակվեցան, ինձ հաջորդներ եկան, քաղտի քրիստոնեություն բաշտվեցավ, եւ ցեվո մդրտադի այդ որոշումը ցեվո հրճագումներ եղած իրականում, օրինականացումներ, հա, մեկ անգամ են 24 ժամից նահագա չերամացեց, հրամանակիր չստորակված, հետո ամի մարդ չվազեց, չկնաց մգդվեցավ, եւ 24 ժամից նորանցա թողտարին, այդպես չեղավ, թարերու հոլովիտ մներ, որ իր ուրեմն ծաղկումը, բծագում ունեցավ
հայոց հավաքական մգրդությամբը զինգարացանի եզերքին։ Բայց ինչպես գիտմը շեշտեցիք, մենք մեր հոգեխարունությունը իսկապես ազնվական է և գեղեցիկ։ Եվ անշուշտը օրինակ մնամ Աստվածածինը։ Մենք հատուկ պաշտամունք և սեր ունենք Աստվածածի հանդեպ։ Բայց նայեցեք, որ մեր հետանոսության շրջանինալ Անահիտը երբեք ծոպության, խնեշության Աստվածուհի չէ եղած։ Անահիտը ոսկե ձղի մայր ամենայն սկաստությանց։ Երևակայեցեք, որ հետանոս Աստվածուհիմը մեր պատմահայրը գսե մայր ամենայն սկաստությանց։ Ուրեմն հայ գնոջ մեջ մարդ ինչ տեսած է, ինչ առաքինություն, ինչ կերածկություն տեսած է և հարկած է Անահիտը։ Ու երբ որ քրիստոնեության ժամանակ Աստվածածին եկավ հին Աստվածուհիներու դեղը գրավելու, մենք արդեն ունեինք մեր մեջ այդ գերբարը, Աստվածածի գերբարը։ Եվ այն կապվածությունը, որ ունենք Աստվածածի հանդեպ, երբ նայեցեք մեր վանկերում, գիտեք, Քասրայած, Սիրայած, ինչ վանկեր ունենք, ամենակերածիկ վանկերն է վերածենք Աստվածածին, և մեր ժողովրդի մայրերը, երբ որ մարիկ Աստվածածին մը գսեն, գածես իրան պուտ սրդեն գուկատ գսկացումը։ Ժողովրդական ավանդության մեջ կա այսպիսի ավանդություն, որ Ղարաբաղում կա մի քար, որի վրա լի ժամանակ ասում են նստել է Մարիամ Աստվածածինը, թե աշխարհագրականորեն դա ինչպես է տեղ ունեցել, դա այլ մտածելու բան է, բայց ուրեմն այդ քարը կա այնտեղ և պաշտամունքը կա նաև դրա, և կանայք, որ չեն հղիանում, գնում են այդ քարի մոտ և այլ որպիսի հղիանան, այսինքն Աստվածամոր պաշտամունքը մեծ է մեզ մոտ, և դա էլ թերևս գալիս է մեր պաշտամունքից դեպի մայրը, գալիս է հայոց պաշտամունքից դեպի մայրությունը և մաքրությունը։ Եվ չմոռանանք նաև, որ մեր ծովինարը հղիացավ ջրից, ծնեցրել են հրի և ջրի, ուրեմն այս տարերկների ազգն է այս ազգը, և նույնպես սրբողության նշան էր թերևս այդ ժամանակ, դա այդ նույն գաղափարն էր գալիս, կամ ասենք մեռնող հառնող Աստծո գաղափարը, ավելի ճիշտ ոչ թե մեռնող հառնող, այլ հառնող Աստծո գաղափարը շարունակական կար մեր մեջ, կար մեր հիմքում դրված։ Հատիկա շատ ասկերու մեջ կա, որովհետև մարդիկ է, որ զասված փնդրած են, և այդ փնդրդուկի մեջ հանդիպած են Աստծո պատկերին։ Բայց նաև կա քրոնոլոգիա, կա ժամանակագրություն, այսինքն, եթե միտեղ, եթե մենք ընդունում ենք, որ սա միգրացիայի հետևանք է մարդկության տարածումը, որ այսօր ընդունված տեսակետն է, հետևաբար ժամանակագրականորեն, որտեղից որ սկիզբ է առնում, տարածվում է, և այդ տեղերում տարածվում է այդ գաղափարը, բայց մենք խոսում ենք ծննդավայրի մասին, ծննդավայրը տարբեր այս պարագային։ Չէ, բայց մյուս կետին տանալով այդ հառնող հսվածությունների գաղափարը, մենակ փոքր ասյոմի շատ տարածված էր, Ադիսի, Ադոնիսի պաշտամունքը, Արաքեացիի պաշտամունքը, Նիկողայոս Ատոնցը շատ խորիմաստ կրություններ ունի այս մասին, հին հայոց աշխարհայացքի մեջ կվերլուզի այս բաները։ Եվ հետևաբար, երբ որ քրիստոնեություն եկավ, Քրիստոսի հարությունն անգամ մեզի համար շատ հոգի հարազատ էր, որտեղ մենք արդեն ունենք այդ հարություն առնող ապրող Աստծո գաղափարը։ Այս գեղեցիկ օրը չէիք ցանկանա մթակնել ինչ-որ մոտեցմամբ, բայց պետք է այս մասին մի փոքր անդրադարձ անեմ, որովհետև Քրիստոսի պատկերը, Քրիստոսի մեր Տեր Աստծո, այսպես եմ ես ընդունում, պատկերը թվում է ինձ, թե աղավաղվում է, և ասեմ, թե ինչի համար, որովհետև այն, ինչ բերեց Քրիստոս, այն, որի մեջ հայ մարդը, հայ ազնվական մարդը տեսավ իր սկիզբը, իր ակունքները, այն բարձր գաղափարները, որով նա սկսեց իր կյանքը Եդեմում, ասենք, կամ դրախտում, ավելի ճիշտ, բարը դրախտ ասենք, որովհետև դա է ճիշտը, դա տեսնելով ընկալեց այս ամենը և վերցրեց հազատ իրեն։ Եվ այստեղ ահա տեսեք ինչ, մի տարօրինակ բան, ես սա բերում եմ Թորայից, երկրորդ օրինացից, Աստծո մասին խոսքես, որովհետև դու Սուրբ ժողովուրդ ես քո Եհովա Աստծո համար, քո Եհովա Աստվածը քեզ ընտրեց, որ դու նրա համար սեփական ժողովուրդ լինես երկրի երեսի վրա եղող բոլոր ազգերի միջից, և դու կպչացնես այն բոլոր ազգերին, որոնց քո Եհովա Աստվածը քո ձեռքը կտա, քո աչքը նրանց չխնայե, և քո Եհովա Աստվածը նրանց քո ձեռքը կմատնե, և նրանց մեծ կործանումով կկործանե, մինչև որ բնաճին ճլան, և նրանց թագավորերին քո ձեռքը կտա, և նրանց անունները երկնքի տակից կոչնչացնե,
Եվ ոչ մի մարդ չի կարողանա քեզ դեմ կենալ, ինչեւ որ նրանց բնաջին ջանես։ Ձեր ոտքի ամեն կողաստեղը ձերը կլինի։ Սակայն այս ազգերի միջաբերումները, սակայն այս ազգերի քաղաքներիցը, որ քո Եհովա Աստվածը քո ժառանգությանն է տալիս, ոչ մի շունչ ունեցողի ողջ չթողնես։ Սա ինչ սարսափելի ահավոր բան է։ Սա ինձ ավելի շատ հիշեցնում է չար հոգի, քան Աստված։ Եվ ինչպես կարող էր այս Եհովան լինել հայրը մեր Հիսուս Քրիստոսի, ինչպես որ մեզ փորձում են ուսուցանել, սա ինձ համար վիրավորական է։ Չեմ կարող ընդունել, ծրպազան, հիմա, ինչպես եղավ սա։ Ինչպես եղավ, որ Թորան դարձավ նոր կտակարանի Քրիստոսի խոսքի հիմքը, այսպես ասած։ Այն պարագային, երբ Քրիստոսը հակա էր այս ամենին և այս ամենին դեմ էր խոսում և եկավ սրա հակառակը քարոզել։ Այս ինչպես կարողացան հաջողացնել սա, որ նույնիսկ իսլամի մեջ մտցրին այս Թորան որպես պաշտոնյա։ Սա ինչ տեղի ունեցավ, ասեք ինձ, ես հասկանամ։ Չեմ ագնացեզ ես զորություն տացքին համոզել, ասեմ, որ մեր ավանդության մեջ հին գդագարանը նորին շուկն է, մարդոց մեջ գրոնկը հարաճադվական ընթացք ուներ, և ուրեմն նախնական պիրտ կրվազան նախանցուտ աստվածներ են, կամաց-կամաց խասանք սիրո մանացույով։ Բայց եվ որ հայր է հրճակում, Քրիստոսի հայր է հրճակում սա։ Ասում պատմության ընթացքի մեջ մի տեսնես, հին գդագարանը ստվերն է, նոր գդագարանը իրականությունն է։ Չիտեք ինչ տեղ ունեցավ սրպազան, եվ որ ես սկսեցի լուրջ նայել մեր ուրիների պատմությունը, նրանք օրենքները և այլն, ես տեսա, որ Քրիստոսի խոսքը հար և նման է դրա, ասենք մեր սկզբին, այն սկզբնական շրջանին հայության։ Եվ ես միշտ ասում եմ մեր հեռուստադիտողին, որ Քրիստոս որդին է էի այն սկզբնական միաստվածության, որը հայկական լեռնաշխարում, ի վերջո Եդեմում կամ դրախտում ստեղծեց այս մարդկությանը։ Հիմա անցնենք սրանից, ես չեմ ուզում սրա վրա շատ կենտրոնանանք, պարզապես ես միշտ այս օրերին մանավանդ կարծես թե ըմբոստանում եմ սրա դեմ, որովհետև այս չար, այս ահավոր Աստված կոչվածը, որը իրականության մեջ ընդամենը հուդայականների մի ցեղային պաշտամունք էր, հանկարծ համարտկային արժեք որպես ներկայացվեց որպես Աստված, և Քրիստոս մանավանդ նրա որդին։ Եվ Քրիստոսի պարագային հիմա, ինչու ես անդրադարձա, սա էլ բացատրեմ։ Այսօր աշխարհը ապրում է արդյոք Քրիստոսի բերածով, Քրիստոսի վարտաբերությամբ։ Այս նայում եմ չորս կողմս։ Ինձ սա ավելի շատ հիշեցնում է այս հուդայական մշակույթ, ռիթալիեյշն, վրեժարություն, ակնընդական, ատամնդատամ, նույնիսկ եկեղեցիներ։ Տեսեք, ես նույնիսկ հիմա էլ չէ, գնանք կաթոլիկ եկեղեցու պատմությունն եմ նայում, այդ ինկվիզիցիան, խարույկի վրա մարդկանց այրելը, ես այդտեղ քրիստոնեական ոչինչ չեմ տեսնում։ Այսինքն, ինչ տեղի ունեցավ, կարծես թե Քրիստոսի խաչելությունից հետո շատ կարճ ժամանակամիջոցում հաջողվեց ոմանց քրիստոնեության այդ ընթացքը վերածել մի այլ բանի, ամենայն դեպս ոչ քրիստոնեության։ Եվ հայոց եկեղեցին է այստեղ թեևս, որ կարծես թե պահպանեց քիչ թե շատ այդ քրիստոսի բերածի մաքրությունը։ Այդ առումով ես հայ առաքելական եկեղեցին բարձր եմ դասում, ոչ թե որտեղ իմն է, իսկապես տեսնում եմ, որ դա այդպես է, ինչ կարծիքի եք այդ մասին, ինձ հետ հարկիր է։ Կարծիքի ազատությունը կհարկեմ, բայց պիտի նայեք պատմության, պիտի նայեք ավանդության, պիտի նայեք, թե մենք ինչպես մեր հոգևոր կյանքի մեջ առաջացած ենք, զարգացած ենք, և նույնիսկ կրոնքի մեջ ալ այդ ընթացքը գա։ Մենք չենք գնար ուրանալ նախկին հին կրոնքները, չենք գնար ուրանալ հետանոսական կրոնքները, չենք գնար նաև ուրանալ ասենք հրեական ավանդությունը, որ նաև ընդդրյացեղի կաղապարն է, Աբրահամի զավակն է, մեր հիմքը Աբրահամն էր, որ հավատքով շարժեցավ մեր քրիստոնեության, իբրև հավակական, ուրեմն, թե քրիստոնեության ալ է, թե հրեության, թե իսլամության, Աբրահամը հասարակացայրն էր, ինքն էր, որ քանանու երկիրը մտի գրավ Աստծոյին, և որ Աստված իրեն երևացավ սուպերության ձևով, այդ երեք հրշտակներու ձևով, և Աբրահամը եկավ ավետյաց երկիր, մենք ադոր զավակներն ենք, ուզենք կամ չուզենք, այստեղ ասկայինի հարց չկա, համամարդկային երևույթ մը գա, պատմությունը այդպես եղած է, և ուրեմն Քրիստոս եկավ
եւ ուրեմն ոչ այդ հին ընտածքի մեջ հանգացնորը բերավ։ Եվ ինքն եկավ եւ ասավ, ես չեկա քանդելու հինը, այլ գնում կատարելա գործելու համար։ Եվ այդ է քրիստոնեությունը կատարելությունն է, ըստ վերը իրականի փոխարգելով։ Աստծո զբաղմունքի մեջ մենք ունենք տիպոլոգի բառը, տիպոլոգիան, որով շատ մը երևույթներ երևին հին գիտակարանի մեջ, բայց իրենց ճշմարիտ բարգով գարդահայտվին նոր գիտակարանի մեջ։ Նոր ջոյը երազադրնս շատ գերտայիներ եկեղեցին, ամենաբարգիչ վանքը, եւ այնտեղ ուրեմն երկու շերտ պատկերներ կային։ Պատկերներու մեջ վարը հին գիտակարան ներկայացված էր, վերը նոր գիտակարան։ Օրինակ նա, օրինակ դերմը հրյաները գարմիր ձովը կանցնին, ելքի տրվակն է, ելք, իրենց փրկությունը, իրենց ազատվիլը, եգիպտական քերութենեն, ստրութենեն ազատվիլը։ Անոր վերևը կա խաչելությունը, Քրիստոսի խաչելությունը, ուրեմն աստվածաբանության մեջ գտնման ծվի հրյաներուն ելքին, ինչպես հրյաները ազատեցան եգիպտական քերութենեն, խաչի խորհուրդով առ մարդը ազատեցավ մեղքի քերութենեն, մեղքի ճնշումեն։ Այդ համատիտությունը դրված է։ Այո, եւ ասում եմ, շատ շատ օրինակներ կան, այսինքն եթե բանձր եւ թե ասում եմ ոսկանյան ածվածաշուն չի մեջ այս կզակությունները կան, այնտեղ կան, եւ ռուսերն ալ հույներն ալ այս ասոզաբանությունը շատ կգործածենք, կգործենք տիպոլոգի։ Եվ մեր շարականները, որ բանակ Ստեփանոս Սյունեցիի շարականները, այնտեղ այս օրինակները ամբողջ կվխտան։ Ես ծանոթ եմ տիպոլոգիային, բայց ուրիշ հարցում ունեմ։ Այդ դարձական է Աբրահամի համար, որ գսեք, որ եղավ մեր հայրը, նախ մեր հայրը Աբրահամ չեղավ, շատ նույն է պիտի լարեսենք, եթե սկիզբեն պիտի կանք, քիչ մը, ջրերը վերջ պիտի կանք, իսկ Աբրահամի պարագան Աբրահամը խարանեն իջած սպիտակամորտներ կարծեմ, թարայի որդիներ, չէ՞, և նրա իջած ժամանակ դեռևս չկային այդ ազգերը նույնիսկ, որոնք իրենց ընտրյալ հրճագեցին, ինչպես ասացիք Աստծո ընտրյալ ազգ, բայց միաժամանակ պատմությունից ես նայում եմ, որ հին գտականում բերված փաստերը կամ պատմական իրողությունները, դրանք կան դեռևս հին շումերների մոտ, 2700 տարի առաջ, ավելի ընդարձակ եմ առամ ասում, և շատ բաներ այնպես չէ, բնավ ինչպես ներկայացված է հին գտականում։ Էլ չասեմ, որ աստվածների ընտրյալ երկիր կոչվում էր հայկական լեռնաշխարը, նույն Արատան կոչվում էր աստվածային օրինաց երկիր, աստծո ընտրյալ երկիր և այլն, և սա ինձ մի քիչ սարմացնում է, ես չեմ ուզում ասել, գիտես ինչ, դու մի եղիր ընտրյալ ես լինեմ, բայց արև ասում եմ, գողություն մի արա, որովհետև չեմ սիրում ես այդ բանը, ընդունելի չէ ինձ համար, հիմա, ուրեմն, դու ուրեմն, թե խումբին կպատկանիք, որոնք ուզեն հին գիտակարանի դեր հայոց պատմությունը տնել, ոչ, այս Բիզանտ եղեյանը կար մի քանի հոգիներ ագային Ամերիկայի երազատերնս, և ուրեմն հայաշունչ Մադյան անով կիրկ ուզեցինք դպել, և այնու մեջը աստվածաշունչի դեղ հայաշունչն են։ Ինչ որ ուրեմն հրյա ասված ներկային, բաներկային, հրյաներու պատմություն անել, և դեղ հայոց պատմություն տնել։ Պատճառը ինչ անակ պան ուզեցինք։ Ինչու ուզեցինք։ Երևի չի սիրեցին, որ հրյաներու պատմություն նեղի իմաստով առնված ընդունի իբրև իրենց գրոնքի սկիզբ իրենց պատմություն։ Բայց բնական է, որովհետև ախր այդ պատմությունը նույն ասենք հին գիտակարան, որ գսենք այս թորան, սա 458 թվականին Քրիստոսի առաջ հրապարակվեցավ, այսպիսի բան չկար, ասորես Բաբելոնեն քարեն վերջ կարծեմ հրադարակեցին, ելից պատմություն գսե, պատմության մեջ այդպիսի երևույթ չկա, ես գիտեմ Հիքսոսների ելքը Եգիպտոսից, որ նույն թվականի հետ համընկնում է այստեղ, բայց Հիքսոսները Դումուզիի զավակներն էին, այգիտորները, և ոչ մի կապ չունեին հրեության հետ, ես գիտեմ, որ այդ Երուսաղեմը Հուրուսաղեմ կկոչվեր, այսինքն հուրիների կառուցած քաղաքներ, կամ Եգիպտոսը հազար տարի հուրու էր կոչում այդ Պաղեստինի տարածքը, բայց ես չգիտեմ, ինձ համար նորություն է, որ Քրիստոսից առաջ դեռևս 5-րդ տարում միայն հանկարծ պիտի մեջտեղ գար մի պատմություն, որը հավակնում է լինել 2000 տարվա հնության։ Հիմա սրանք պատմական փաստեր են, որ մենք դնում ենք կողքի, նայում, զարմանում ենք, այդպես ընդրովի պատմություն կարելի չէ գրել, կամ ինչ որ ցանկանց ադիգասել եւ ասել ասիգայի պատմությունը։ Ինձ ուրիշ բան ասա, ովքեր էին այդ մարդիկ, որ ուզում էին հայոց պատմությունը դնել նոր գիտականի տակ։ Չէ, օրինակ իմար Լևոն Տոպուզյանը գար։ Հիմա կան այդ մարդիկ։ Այո, ինչ չկար։ Հրաշալի։ Բիզանտը գար։ Ես գտնեմ այդ մարդկանց, Լևոն Տոպուզյանը։ Բայց ասվածաշունչ Մադյանը, ասվածաշունչը թարերուն տատկին հետ զետի գազմավորված, այսպես կ
քրայանությունները սեմները իմացող, բայց ինչպես մեր լեզու գսենք եմ, միան մենք հայերս ունենք աստվածաշունչ մատյան ինչպես մողոս առակյալը գսե։ Եվ օրինակ սամուսները, Դավիթի սամուսները, ուտեն քանի 100 տարի առաջ մշակված էին, հետաքայինը, որ այս քիրկերը Կոկովի եկան, Հնկամանդյանը, Մոսեսի հինգ քիրկերը, Մարգարեությունները, եւ այն Կոկովի տրվեցան, եւ հինգ դագարան ընկացումեցավ։ Այսպես այնտեղ որ եւ եբրայական տարերով համացան 22 քիրկեր կային, բայց որ հետո մեծավ, ընդարձակվեցավ եւ հիմա 39 քիրկա եբրայական բնակի մեջ, հունական բնակիրը, որ մենք կան ընդունածենք, մի քիչ ավելի կա, բայց այդ հին ուղտն է, հին դագարանն է, այդտեղ ոչ մարգարեություններն են, մերը եւ խարիսխը, հիմքը Քրիստոսն է, Քրիստոս որ կյանք էր, ինքն էր որ եկավ եւ սավ, ես միակն էր որ սավ ես եմ Աստծո որդին, մենք կարծես կոմպրոմիսի եկանք, ես եմ հասա եւ Քրիստոսի մարդեղությունը մարդանալը ադիգա է հիմքը մեր հավատքին, Աստված մարդացավ, այս է խորհուրդը, եւ դարբերությունը ուրիշ կրոնկներեն, ավանդություններեն, եւ մանավանդ ծնունդի այս մտորոդի մեջ ես իսկապես կուզեմ որ մենք նայենք այդ մարդացյալ Աստծո, դա ինչպես Հովհաննեսի ավետարանի մեջ կսե, Աստված այնքան սիրեց աշխարհը, որի միածին որդին տվա, որպեսզի որդին ընդունի ավետարանական կյանք ունենա, մենք այդ Քրիստոսին հավատանք, որ ծնավ ամենի նախկատ պայմաններում, Աստված երբ որ ուզեց որ մարդկությունը իրեն տանի, Քրիստոսը չի ծնծուց ամենին Հռոմի բիզանտյոնի արքունիքներու մեջ, այն պատկերացմամբ Քրիստոսը պիտի բարի մեր ամենախկատ, ամենի համես պայմաններում դա երևակայեցին, և չարի մեջ, մսուրի մեջ, հալածանքի մեջ, և չարի մեջ, ամեն բանի մեջ, բայց այդ մսուրի աղքատության, խեզության մեջ ծնալ ամենի բարի, ամենի հրաշալի անսովոր, և չարի մեջ, չարի մեջ պիտի կար Քրիստոս, որ բարիացներ, չէ՞, բարի մեջ կարող պետք չուներ, ինչևէ, այսպես անենք ուրեմն, լավ, այդտեղ կարծես թե մենք եկանք մի փոքրիկ կոմպրոմիսի, այդ ինձ արդեն ուրախացնում է, բայց ասեք ինձ, այսօր աշխարհը քրիստոնեաբար է ապրում, այն որ մենք անվանում ենք այսօր քրիստոնեական մշակույթ, կապ ունի քրիստոնեությանը, այն ինչ որ տեղի ունենում այսօր աշխարհում քաղաքական, տնտեսական եւ մնացյալ ասպարեզներ, այն կամ որ Հայաստանի մեջ մենք կսենք առաջին քրիստոնեա պետությունն ենք, ինձ գնաց ասել որ Հայաստանի մեջ մենք իբրև քրիստոնեա գաբրինք, մեր պետությունը, մեր օրենքները որքանով քրիստոնեական են, մեր վարազյանքը, Հայաստանի մեջ դեռևս ոչինչ չի գա, որը պիտի լինի կամ հայկական կամ քրիստոնեական, այսինքն ոչինչ ասելով հիմնական խնդիրների մասին է, այս մենք այս 10 տարին ընթորինակում ենք սրանից նրանից, ինտեգրացվում ենք Եվրոպայի հետ, Եվրոպական խորհրդի անդամ ենք դառնում իբր թե, չգիտեմ այդ ամերիկաներն ենք նայում մյուսին մյուսին, ես կարծում եմ որ այս ախտը կամաց կամաց կվերանա, բայց սա վերանալու համար պիտի ազգի ոգին դարձյալ բարձրանա, պետք է դարձյալ բարձրանա իր բարձունքի վրա, որպեսզի կարողանա զտել այս ամենը, սա առանձին հարց է, ես վստահ եմ որ դուք այդպես էլ մտածում եք, բայց այսօրվա աշխարհը, որ մենք որի յետևից գնում ենք, սպարտապար չէ, որովհետև Քրիստոսի օրերը իսկ ադիգա հատկանշական է, մարդոց պատմությունը, գրիվները, պատերազմները, չարիկը, սպանությունները, ոչիները, ինչ կուզես աշխարհի մեջ կան, բայց թե շատ հեռու ենք մենք իսկական քրիստոնեություն ապրել, բայց մենք խոսում ենք քրիստոսյանունից, խոսում ենք, փորձում ենք, նման փորձում ենք նմանվել, բայց շատ հեռու ենք դակավին քրիստոսից, Ամերիկայի մեջ է իր սրբազան քանի տարի, չէ՞, որտեղից որտիվներ, 77-ից առաջ, 65-ին էր վեցամիսով կացել, հսկայական ստադիոնների մեջ հազարավոր մարդիկ եւ քարոզիչները գնում քրիստոսի անունից խոսում են, ես երկար լսել եմ այդ բոլորը, ոչինչ քրիստոնեական չեմ տեսել այդ բոլորի մեջ, ես տեսել եմ այնտեղ խաչակողություն, լավ էր ասում Ռաֆին, այն սամասի խաչակողը ավելի նման էր, ես տեսել եմ այնտեղ աչպարարություն, բայց ես չեմ տեսել Քրիստոսի քրիստոնեություն, չէ, երբ չի ասել, կամ այսօրվա մշակույթի մեջ երբ չի ասել, անշուշտ ես գմեղացեմ նաև ամերիկան, որ երբեմն դրոնք հավատքը կկործածեն իրենց նպատակներուն համար, եւ ինչքեսեմ օրինակ Տրամին վրա «In God we trust» կգրենք, կամ այնքան դրոնքի բանի մասին խոսենք, ճիշտ է, ամերիկան հաղթել ու շատ երկիներու ավելի քրիստոնեական երկիր է, բայց չես գնար մի անգույն գար մի սևը սպիտակ չես գնար, չէ, ամերիկայի մեջ ժողովրդի մեջ ամենին շատ պաշտամունքի կացողը ամերիկացին է, շատ ավելի բարեպաշտներ, միջին ամերիկացի մասին է, այո, ամեն տեսակը կա, բայց իբրև պետություն, իբրև քաղաքականություն չեմ ասել որ քրիստոնեական
պետություն կամ քաղաքացին։ Եթե հիմա սուր պատերազմը չգեցին, կամ աս Թալիբաններ ու դեմ բայկարի հդեն, որ չա վերջո գրոնքը բանը։ Մարդու մեջ միշտ տանդանս կա գրոնքը շարգելու։ Չէ, այսինչ որ տեղի ունենում հիմա, սա այն է, ինչ որ ժամանակին մարգարեացավ մի շատ խելացի մարդ, ասեց, եթե ուդայականներին հաջողի քրիստոնյա կոչվածներին եւ իսլամին իրարուտեմ հանել, այն ժամանակ իրենց ճանապարհը ավելի հարթ կգնա։ Կարծեմ թե դա է տեղի ունենում հիմա։ Բայց հիմա սա թողնենք չմտնենք քաղաքականության մեջ, որովհետեւ ես բացի այդ որ հյուր եմ ձեր տանը, չեմ ուզում նաեւ վարդություն անել որևէ մեկին այս կողմերում, դրա համար չմտնենք այդ բոլորի մեջ։ Բայց մի բանը հստակ է, որ եթե մի հասարակարգ միայն նյութի վրա է հիմնված, եթե նյութական արժեքի վրա է հիմնված, եթե նյութը այս դեպքում կանաչ դոլարը տարվում է Աստված, ես այդ քրիստոնեության հետք չեմ տեսնում։ Եվ առասարակ, առասարակ հիմա շատ տխուր է, եւ մեր գացության մեջ էլ միշտ այդ չարի եւ բարի նյութի եւ հոգի պայքարը կա մեր մեջ է, մենք ինչքան մի պայքար ենք աշխատենք, որ կարենանք մեր մեջ բարին հաղթանակել դար, ասի մեր պայքարը։ Եվ հիմա, եվ որ Հայաստանի մեջ գաբրին կգործենք, ինչու գնեմին, գնեմին, որովհետեւ մեր արհավական արժանիքները, մեր սրբությունները այնքան թյուրթյամ ոտնագող եղած են նյութականի բանի համար, ամեն բան սրբություն կա, և ադոր համար ուզեմ, որ իսկապես հավատքի աղմուկն են վերադառնանք, ադոր համար է, որ օրինակի համար դեր երկու օր առաջ մեկում հետ կխոսենք, որ տասակիրկ մնապատրաստենք դպրոցների մեջ, գրոնի տասակիրկը դժվարություն ունենք մտցնելու, երվակայեցեք, որովհետև ուսում ենք բան աշխարհի է, չէ, բայց Եթե Թորան կամ Թալմուդը մտցնեք, դժվարություն չեք ունենալ։ Մեկ կտոր կմտցնեն, ամիսը։ Չէ, միտի հայստանի մեջ։ Չէ, չեք ունենալ դժվարություն, մեկ կտոր կմտցնեն։ Չէ, բայց նայցեք, որինակ, եվ մեկ ինձի գսեր, որ տպրոստերու մեջ կամ այդ բադանի սերունդին այդ կիրկ դակ, նշտեի դակ, որպեսի նշտեի ոգեգանությամ, նշտեի հոգիով այդ սերունդը պատրաստեի։ Երանինք է, կրոնականինք որ ես նշտեի գտնեմ, նշտեի որպեսի այդ ասկային ոգին, մակուր պյուրելիա անաբական ոգին զորանը, որդև այդ է, որ մեզ բիտապրեցն է, դոլարը, տրամը, ամիջական հաջուկները չէ, որ մեզի պիտի ապրեցնեն իբրեվածքի պետություն, մեզի պիտի ապրեցնեն հոգին, մեզի պիտի ապրեցնեն իդեալը, եւ ադոր համար է, որ պետք է մենք ըստ ամենայնի բարգարին եկեղեցի, կազմակերպություններ, մշակութային այսպես շարժումներ որոնան, որպեսի այդ հոգեբողություն դեր ունենա, եւ կամքի շարժվագետին, որ մենք դեր քրիստոնյա լանումը շատ ճամփա ունենք կդրելիք, մենք իբրև հայ քրիստոնյա շատ ճամփա ունենք կդրելիք, և 1700-ամյակը երանի թե այս տեսակի դեն օգտագործվեր, մարդը փոխվեր։